Վերցնում են քես։ Քես, հա։ Ստեղ հա։ Ստեղ հավասարան, նա հանդերցանում է երկրորդ մանուկը։ Հա, այնտեղ կա թիմը դուրս գան։ Ստեղ ի՞նչ է ասել լողավազան դաստը։ Հա, ի՞նչ է բաց լողավազան, հա։ Բանը ցածրահապտակը։ Լողավազան։ Պաստավորի այդ համատեղ բարելի ապալ, բարավարեն։ Իմ իստեղ որ ֆուտբոլ արվում, ինչքան մարդ է գալիս։ 1500 գալիս։ Իսկ ինչքան է տեղերը։ Այսպիսի մոտ, սենց նստարները։ Իսկ տոմս վաճառվում է, թե ձրի։ Չէ, զվացել է։ Առաջինի գալ։ Հաջոր կամաց, պեծա կամաց։ Հիմնական վաճառական։ Հաջոր գրբին, հա, հրավիրեք կա։ Պարոն Վարշավեց, սեփական մենակ էս հատվածն է, մնաց սաղ վարձակալություն այդ ձեր շոթ։ Ավերջի միսա դարրախ պետական, ընդ էս հատվածը, էս ու բակի ենթակառուցված։ Շատ լավ։ Քան մետրա որ 5 մետր ախորություն։ Չէ, երկարությունը 25 կա։ Հա։ Մասնավորի հետ բանը